Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման ու քննչական դեպարտամենտների կողմից փողგორցակցության զեվաչափով իրականացված մեծացավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ վարույթային գործողությունների արդյունքում բարձվել է որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձ Զինք իրենց իշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով կաշառք տվողի կամ նրա ներկայացած անձի նկատմամբ թողտվություն դրսեւորելու եւ նրա ուղտին ապօրինի գործողություն կատ զամբ որոշ դեպքերում Հայաստանի հանրապետության պետական եկամուտների կոմիտեի այլ պաշտոնատար անձանց հետ խմբի կազմում որոշ դեպքերում տարբեր անձանց օժանդակությամբ Հայաստանի հանրապետություն տարատեսակ ապրանքներ ներկրող տնտեսվարողներից կամ նրանց անունից հանդես եկած մաքսային միջնորդական կամ բերների փոխադրմամբ զբաղվող ընկերությունների ղեկավարացուցիչներից ներկրված տարատեսակ ապրանքների իրական ծավալները քաշը ծակման երկիրը ներկայացված հայտարարագրերում ཐակցնելու եւ մաքսազերծման համար այլ աննրաժեշտ տվյալներ에 խեղաթյուրելու պ չարձանագրելու համապատասխան միջոցներ չձեռնարկելու եւ մաքսային բերnerի անխոչընդոտ բաց թողնելը կազմակերպելու համար 2022 թվականի նոեմբերից մինչեւ 2023 թվականի հունվարի 11-ն ընկած ժամանակահատվածում հիշալ անձանցից պահանջել ու Հայաստանի հանրապետության դրամով կամ արտարժույթով ստացել են տարբեր չափերով, այդ թվում խոշոր չափերով կաշառք գումարներ։ Բացի դրանից, པարզվել է, որ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության բարձրաստիճան պաշտոնատար անձ՝ Իրիշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով, Պետական Եկամուտների Կոմիտեի պաշտոնատար անձի նկատմամբ թողտվություն դրսեւորելու, այնը ներկրկում զբաղվող տարբեր տնտեսվարողների կողմից վերանկարագրված ճարաշահումները թույլտալու պայմաններում համապատասխան միջոցներ չձեռնարկելու փոխարենը ապրանքների անխոչընդոտ բացթողումն իրականացնելու դիմաց այդ ուղղությամբ համապատասխան միջոցներ չձեռնարկելու համար 2022 թվականի նոյեմբերին վերջինից պահանջել եւ ստացել է կաշառք գումար։ Դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով կատարվել են շուրջ 3 տասնյակից ավելի խոզարկություններ, որոնց ընթացքում հայտնաբերվել եւ վերծվել են հանցանքների կատարմանը վերᱮնշված անձանց առնչությունը վկայող տվյալներ, ինչպես նաեւ ապօրինի փահվող հrazաններ, որոնց դեպքերի արդիվ նախաձեռնվել են քրեական վարույթներ, որոնք միացվել են սույն քրեական վարույթին։ Նախաքննության ընթացքում հանցանքների կատարումը վկայող փաստերի հիման վրա Հայաստանի Հանրապետության ք 20-ներով հանրային քրեական հետապնդում է հարուցվել 15 անձի նկատմամբ, որոնցից 12-ի նկատմամբ որպես խախանման միջոց ընտրվել է կալանքը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անհրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ՝ դեպքի բոլոր հանգամանքները հانسավոր սխեմայում ներգրաված պաշտոնատար եւ այլ անձանց ամբողջական ճշտանակա բարձելու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Ծանուցում Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։